Մարտի 4-ին Հայաստանի ազգային գրադարանի Թամանյանական մասնաշենքում տեղի ունեցավ բանաստեղծ Հովհաննես Ղազարյանի աղոթարան գրքի շնորհանդեսը։ Աղոթարան պոեմը նվիրված է Անթիլիաստի հոգևորական տերխորեն արքեպիսկոպոս Դողրամաջյանին ծննդյան 50-ամյակի կապակցությամբ։ Միջոցառումն սկսվեց Նաթան արքեպիսկոպոս Հովհաննեսյանի օրհնությամբ եւ հոբելյարին ուղղված շնորհավորանքներով։ Տարեդարձի արդիվ, ինչպես նաև հայանվեր ու ազգանպաստ գործունեության համար Խորեն Սրբազանին պարգևատրեցին նախարարներ Հրանուշ Հակոբյանն ու Լևոն Մկրտչյանը Սփյուռքի նախարարության Հակոբ Մեղապարտ մեդալով և Կրթության և Գիտության նախարարության հուշամեդալով։ Խորեն Սրբազանն ու բանաստեղծ Հովհաննես Ղազարյանը պատահաբար են ծանոթացել Սրբազանը կարդացել է դեռ անավարտ պոեմի հատվածները և քաջալերել հեղինակին դեռ չիմանալով, որ ոգեշնչողն ինքն է և գրքույկն իրեն է նվիրվելու։ Կարդում էի նրան այդ իմաստասիրական գործերը, քարոզները, աղոթները, ու ինձ շատ էր թվում, շատ էին թվում առանձնակի, առանձնահատուկ, ինչ-որ վեր իրականություն, այն սովորական հոգևորական քարոզներից տարբերում էր միանգամայն որակով, խոհով, ինտելեկտով։ Ելույթ ունեցողները նշեցին Խորեն արքեպիսկոպոս Դողրամաջյանի Հայաստան-Սփյուռք կապերի ամրապնդման կրթական ու վարչական տիրույթներում բազմաշնոր ու բացառիկ գործերն ու արժանիքները։ Աղոթարան գրքում ներառվել են Սրբազան հոր մասին կենսագրական ակնարկ և լուսանկարները։ Ի դեպ, գրքի աղոթարան վերնագիրը պատահական չէ։ Իր պոեմը հեղինակը նմանել է աղոթարանի աղոթքի նմանվող հատվածները և գլուխները կոչել է խորաններ։ Միջնադարյան ոճավորում ունեցող գրքույկը դրվատեցին բանաստեղծի գրչակից ընկերները։ Գիրքը գխոսի մարդկային արժեքներու մասին, մարդու թեպի առաստված բարձրանալու մասին, մարդու անգումի մասին և թե ինչպես մարդը իր պարությամբ կրնա հաղթել այս բոլորին։ Ամբողջ բովանդակությունը կրնա մսել, որ մեր հոգևոր քրագանության ձևոմը վերաձաղումն է կամ վերազարթնումը, որովհետև եթե զգուշությամբ կարդանք, պիտի տեսնենք անոր մեջ մեր բոլոր վիթխարի մտավորականները, հատկապես հոգևոր քրագանություն կրողները, այլ խոսքով պիտի տեսնենք մեջը Նարեկյան շունչ, Շնորհալիի շունչ։ Հովհաննես Ղազարյանն ասում է, որ իր աղոթարանը ծնվել է Խորեն Սրբազանի հետ համագործակցության ընթացքում, պոեմն ավարտին է հասել նրանց բազմաթիվ զրույցների հոգևորականի խրախուսանքի շնորհիվ։ Հերմինե Հակոբյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական կյանք։